Նոր իշխանությունի շատ ակնկալիքներ ունեն եւ այդ ակնկալիքը միայն իմը չի, ժողովրդի հանրային պահանջն է ու հանրային պահանջի ամենակարևոր կետը այն է, որ առաջինը քաղաքվանտարկյալների հարցը։ Միշտ հեղափոխության կողմնակից եմ եղել վերթերում ու լավա որ համաներում մլնի, որտեղ այնտեղ շատ մարդիկ կան, որ անօրինական են, այնտեղ մեծ ժամկետներով են, բայց իրանք շատ փոքր անցանք են էլի կատարել, կան նույնիսկ բացարձակ անմեղներ, պետքա բոլորը վերանայվի կամ մի հատ համաներում արվի, որ լավ սկիզբ դրվել է նոր Հայաստանի նոր պետության։ Ձեզ համար սպասելի է, որ քրեական հիմնարկը ձեզ կիսափակ ռեժիմից դեպի բաց կանի, և ուզում եմ իմանալ, դուք եք դիմել, թե ինչպես է եղել հուսակարգը։ Ես չեմ, շատ նոր եմ դուրս եկել, շատ քիչ եմ ինֆորմացված, այնտեղ ինֆորմացիան բլոկադայի մեջ եմ եղել։ Ասացիք ինֆորմացիա բլոկադա, այսինքն որ հասկանա ձեզ մամուլ չէր տրամադրվում թերթեր։ Մամուլ չէ, ընդհանրապես չի տրամադրել, տելևիզորն է, տելևիզորն է, սա հեքիաթը էլի, լրիվ աղավաղված կամ դեզինֆորմացիա։ Կասեք հետագա անելիքների մասին։ Հետագա անելիքների նույնն է, ինչ որ միշտ պայքարելու ենք, հիմա առաջինը քաղաքվանտարկյալների ազատություն, հետո էլ որ երկիրը դարձնենք, ասենք, նորմալ իրավունքի գերակայության երկիր, ոնց որ ընդունված է, ոնց որ օգուտա մարդկանց։ Այս ռեժիմի փոփոխությունը, Հայկ, նաև ենթադրում է, որ դու պիտի աշխատանքի գնաս գաս, արդեն ունես առաջարկներ, ոնց ես պատկերացնում, թե որտեղ ես։ Ոչ մի առաջարկ չունեմ, բոլորը հենա բան մեջ է, հարցականի տակ է, տենանք ինչ կլինի։ Աստվածնա իրոք բոլոր քաղաքվանտարկյալները ազատության մեջ լինեն, դա նախապայմանն է, առանց դրա հնարավոր չի որևէ առաջ ընթաց։ Նախևառաջ շատ ուզում եմ նշեմ, որ այս տոն չի էլի, զուտ այս իմ տնեցիկ սեղան են դրել, որ նշեմ իրանց ուրախությունն է, բայց իմ համար այս տոն չի, քանի որ իմ եղբա ոչ միայն արյունակցական կապով եղբայրները, այլ իմ գործով իմ եղբայրները, իմ ճակատագրով իմ եղբայրները բանտում են, իմ համար տոն չկա, իմ համար նույնիսկ շատ վատ զգացողություն է, որ ես ազատության մեջ եմ, իսկ իմ, ասենք, ճակատագրային եղբայրները, ճակատագրով իմ եղբայրները բանտերում են եղալ են։